պետք է գախնի հանձնարարական հարցերը վերջացնենք նոր էլ երբ մեջը այն գումարները, որը որ նշվել է եւ այն ամենը, որ մեկնաբանվել է վարչապետի կողմից, իհարկե վերաբերում է ինչպես ինձ, այնպես էլ մնացած բոլոր նախարարներին եւ փոխնախարարներին, կարծում եմ, որևէ մեկը այդ հարցը ոչ մերժում է կամ որևէ բան չկա, պարզ է ամեն ինչ, վարչապետն էլ պարզաբանում տվել է այդ հարցը։ Բոլոր նախարարները, եթե չեմ սխալվում, մայիս ամսից, թե ապրիլից, չեմ կարող ասել, կարծում եմ, որ հստակ չեմ կարող ասել, բայց կարծում եմ մայիս ամսից այդ համահարթեցված, այսպես ասած, գումարները մենք ստացել ենք, ենթադրում եմ, դա բոլոր նախարարների համար եղել է նույն գումարը։ Ուրեմն Էդմոն Մարությանն ասաց, որ նախարարության աշխատակիցները, այդ թվում ձեր նախարարության անունը տվեց, իրեն գաղտնի նամակներ են ուղարկում Facebook-ով, բողոքում են, որ այդ պարգևատրումները արդարացի սկզբունքով չեն բաշխվել, նախարարները իրենց յուրայիններին, սիրելիներին են բաժանել, հիմա ձեր նախարարության անունն էլ է տվել, ինչպես կպարզաբանեք։ Կարծում եմ, եթե Պա Մարությանը տենց սիրելիների և թանկագինների պարգևատրման մեխանիզմներ գիտի, կարող է ներկայացնել, ես կարող եմ ասել մեր նախարարությունում ինչպես է իրականացում գործընթաց պարգևատրումների, յուրաքանչյուր ստորաբաժանման ղեկավար ամեն ամիս ներկայացնում է իր ստորաբաժանման այն աշխատակիցների ցանկը, որոնք որ իրականացել են որևէ աշխատանք, որը առավել էր, քան իրենց աշխատանքները։ Այսինքն ամենօրյա իրենց աշխատանքի համար աշխատակիցները լրացուցիչ պարգևատրումներ չեն ստանում, քանի որ դրա համար պետությունը վճարում է արդեն իրենց աշխատավարձը։ լրացուցիչ յուրաքանչյուր ստորաբաժանման կողմից ներկայացված ցանկով, գործակիցներով այդ պարգևատրումների գործընթացը իրականացվում է, իսկ ստորաբաժանման ղեկավարների պարգևատրումները կրկին այդ սկզբունքով իրականացում է նախարարության ղեկավար անձնակազմի կողմից, ամեն անգամ, ամեն ամիս ներկայացում է այդ ցուցակները, ներկայացում է այն հատուկ առաջադրանքները, որոնք որ իրականացել են աշխատակիցները, և այդպես վարձատրումը իրականացում է, իհարկե կան աշխատակիցներ, որոնք չեն պարգևատրում, և ես բացարձակապես չեմ բացառում, որ այդ աշխատակիցները պետք է լինեն դժգոհ չպարգևատրվելուց, բայց պարգևատրվելու և չպարգևատրվելու մեջ մի խնդիր նույնպես կա, երբ որ նմանատիպ հաստիքի գտնվող երկու աշխատակից, որոնցից մեկը օր ու գիշեր աշխատում է և շատ մեծ արդյունավետությամբ, ստանում է մոտավորապես նույն վարձատրությունը, և կողքի աշխատողը չի աշխատում բավարար ջանասիրությամբ, դա նաև աշխատակիցների մոտիվացիայի վրա է ազդում, նաև վաղը չեմ ինձ օրը կառավարությունը ստում, որ մենք կներկայացնենք նախարարության կառուցվածքի փոփոխությունը, փոփոխությունից հետո մենք նաև էական կառուցում ենք նախատեսում նախարարությունը։ Դուք եք ավել աշխատել, պարոն նախարար։ Ավել ժամանակի առումով եք ասում։ Ձեր գործից ավել։ Եվ արդյունք։ Ժամանակի առումով ես վերջի 1.5 տարվա մեջ սովորաբար տուն եմ վերադառնում 11-ին, 12-ին գիշերը, աշխատում եմ նաև շաբաթօրերը, արդյունավետության մասով դա կառավարությունը և նաև հասարակությունը կարող է տալ գնահատականը։ Այո, ես դա համար եմ ասում, որ ժամանակագրական առումով կարող եմ ասել, իսկ արդյունավետության առումով մեր աշխատանքը գնահատում է հասարակությունը, գնահատում է նաև կառավարությունը։